Ագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Այնակիցներ, ողջունում ենք ձեզ Նոյան Տապանի տաղավարում ազգային օրակարգ հաղորդաշարի հերթական թողարկման շրջանակներում։ Այսօրվա քննարկումը վարելու ենք մենք, ես ազգային օրակարգ կուսակցության խորհրդի անդամ Հայկ Փաթյանս եւ ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ պարոն Ռա Հակոբյանը։ Պարոն Հակոբյան, միանգամից ասնենք օրվա շաբաթվա եւ ընդհանրապես վերջի շրջանի կարևորագույն թեմաներին։ Եվ գիտեք, այսօրվա թողարկում ես ուզում եմ սկսել, մենք սկսենք Հայաստանը ներկայացնող, ասպայդրությամբ ներկայացնող հերթական վարչակազմի պարագլխի մանիպուլյացիաներից, հերթական տարբեր հարցազրույցներ է տալիս եւ միջազգային լրատվականներին եւ այսպես ներքին լսարանի առջեւ հանդիպումների ժամանակ անընդհատ ինչ-որ թեմաներից է խոսում, որոնք առաջին հայացքից պետականություն, պետություն, հայրենիք այդպես կարևոր տերմիններ, եզրույթներ եւ այսպես ասենք հասկացություններ են վերաբերում, բայց իրականում մանիպուլյատիվ են, որտեղ խեղում են եւ ամբողջությամբ տանում են այլ ուղղությամբ, այսինքն իրենք իրենց բնույթով ըստ էության հակահայ են։ Ես հիմա չեմ ուզում շատ ավելի մանրամասնել ինչի մասին է, խնդրում ուզում դուք դրան անդրադառնաք եւ ընթացքում արդեն հարց պատասխանով կամփոփենք դա։ Անդրադառնանք, որովհետեւ կարծում եմ դա շատ կարեւոր է եւ Նիկոլ Փաշինյանը արդեն բավական երկար ժամանակ է սկսել է այդ արշավը, ասենց ասենք, հայրենիք հասկացության դեմ։ Հայրենիք հասկացության դեմ։ Այսինքն դա արտահայտվում է նաև նրանով, որ նա անդրադառնում է նաև մեր պետական խորհրդանիշին, ասելով, որ այնտեղ օրինակ ինչ գործ ունի Մասիս Սարը, ինչ գործ ունեն մեր նախկին թագավորությունների զինանշանները, հա, ասելով, որ այսօրվա Հայաստան պետության շրջանակում տարածքային տիրույթում չեն դրանք, այսինքն այսօր մենք Արագած ունենք, ոչ թե Արարատ։ Եվ դա շատ գիտակցված է արվում եւ շատ հետեւողական է արվում։ Եվ այստեղ ինքը այդ իր հետեւողականության մեջ տարբեր առիթներ, տարբեր դրսևորումներ օգտագործում է, որպեսզի հնարավորություններ, որպեսզի այդ միտքը առաջ մղի։ Հիմա օրինակ ֆրանսիական գործակալության հարցազրույց տալիս, ընդհանրենք Նիկոլ Փաշինյանը խոսում է նրա մասին, որ տարածաշրջանային աշխարհ ավելի շուտ աշխարհը չի ասում, ասում է քաղաքական քարտեզը շատերի մոտ կա միտում տպավորություն կամ ցանկություն փոփոխման ենթարկելու, իսկ քաղաքական քարտեզը դա փաստացի այն ուրվագծված բաներն են, սահմաններն են սովետական միությունից դեռևս մնացած, որին տուրք է տալիս Նիկոլ Փաշինյան 29800 Հայաստան եւ մնացածը Ադրբեջան եւ Թուրքիա։ Եվ ասում է հետեւյալը, որ ոմանք դա հասկացի տակ են դնում, չեն համարում, որ 100 ամյակներ շարունակ դա մնալու է այդպես, քաղաքական քարտեզ որպես։ Իսկ ես ինքը այն ուժերից է, այն մարդկանցից է, որը գործիչներից է, որը համարում է, որ դա հենց այդպես էլ պետք է դիտարկվի, եւ այդ տիրույթում մենք պետք է հարաբերվենք մեր հարևանների հետ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը փաստացի ասում է, որ Հայաստանը դա 29800 քառակուսի կիլոմետրն է եւ վերջ, եւ դա է Հայաստան պետությունը, եւ այստեղ գանք ամենակարևորին, եւ դա է հայրենիքը։ Սա է մանիպուլյացիան, այսինքն Նիկոլ Փաշինյանը, եթե ի շարունակություն այս մտքի անդրադառնանք նրան, թե ինչ ասեց երկրապահի տարեդարձին, ասեց հետեւյալը, եւ իր դրանով ավարտեց իր ելույթը, ասելով, որ հայրենիքը դա պետությունն է, պետությունը հայրենիք, բայց այստեղ արեք արձանագրենք պետությունը որն է, որ հայրենիքը եւ պետությունը, որ ինքը ասում է,
Դա 29800 քառակուսի կիլոմետրն է։ Այստեղ է մանիպուլյացիան։ Ես իմիջալից հատուկ հետս բերել եմ, ուզում եմ անդրադառնանք դրան, որովհետև ազգային օրակարգ կուսակցությունը հենց այդ հասկացությունների շրջանակում իր մոտեցումը արտահայտել է դեռևս իր հիմնադրման հրճակագրում, հա, դա 2018 թվականին էր, եւ երբ որ մենք խոսում ենք հայրենիքի մասին եւ պետության մասին, մենք դա տարանջատում ենք։ Տարանջատում ենք հետեւյալ կերպ. Պետությունը կարա ձևավորված լինի հայրենիքի մի հատվածում, այնպես ինչպես այսօր Հայաստանում կա։ Եվ մեր համար այս պետության մասը 30 տարի շարունակ եղել նաեւ Արցախը։ Արցախը եղել է Հայաստանի Հանրապետության մաս մեր համար, որպես երկրամասերից մեկը։ Չանադառնամ այդ ինքնիշխանության, այդ բանի, Արցախի Հանրապետության այդ թեզերին, հա, ինքնավարության եւ այլն։ Այլ նրան, որ Հայաստանը դա Արցախն է ներառյալ եւ դա է այսօրվա պետությունը, որը ձևավորված է եղել մեր հայրենիքի մի հատվածում։ Եվ Նիկոլ Փաշինյանը մանիպուլացնումա դա մեզ զրկումա մեր կենսատարածքային հայրենիքը ունենալու հնարավորություն, փորձում է զրկել։ Նա փորձում է մեզ զրկել այն թեզից, որ հայրենիքը դա հայկական բնորանն է, հայկական բարձրավանդակն է, հայկական լեռնաշխարհն է։ Դա է հայի հայրենիքը։ Այլ բան, որ այսօրվա պետությունը, ինչպես եմ ասացի, մի հատվածում է ձևավորված, եւ հայրենիքի մնացած հատվածներում մենք պետք է պահանջատեր լինենք, որպեսի մեր պետությունը եւ հայրենիքի մնացած հատվածները նույնպես նույնացվեն։ Եվ այստեղ ես ուզում եմ պարզապես կարդալ, այն ինչ որ մենք 2018 թվականին ազգային օրակարգը դեռևս իր հրճակագրում արտահայտել եւ արտահայտել է հենց այդ համատեքստում, չնայած Նիկոլ Փաշինյանը վերցրել է, չգիտեմ, վերցրել է գրագողությունը, դա թե ինչա կարևոր չի, եւ մանիպուլացնելով է դա արտահայտում։ Տեսնում ենք հայրենիքը պետություն դարձած եւ պետությունը հայրենիք, որպես միաձույլ մի հասկացություն, Հայաստան։ Այսինքն դա է Հայաստանը։ Հայաստանն է հայրենիքը։ Եվ Հայաստանը դա այսօրվա Հայաստանի Հանրապետությունը չի միայն։ Այսօրվա Հայաստանի Հանրապետությունը երրորդ հանրապետություն չի անգամ։ Չի կարելի դա այդպես ասել։ Եվ այդ ավելի ճիշտ գրեթե սա անգամ Հայաստանի Հանրապետություն չի, սա հայկական հանրապետություն է։ Հայկական հանրապետությունը մեր հայրենիքի մի հատվածում կրկնվում է։ Դրանով է իսկ ինքը հայկական։ Եվ այս հայկական հանրապետության մեջ մեր հայրենիքի մեծ հայքի գավառներ են որոշակի, նահանգներ, այդ թվում Արցախ նահանգը։ Ես մի պատմական, այսպես բան եմ ուզում անել, հա, հետ գնանք, այսպես պատմության մեջ։ Եվ պարոն Ակովյան, մի անգամ չի մեր պատմության մեջ, որ մեր հայրենիքի մի հատվածում մենք ձևավորել ենք պետական կազմավորում, պետություն։ Եվ սա էլի պատմության մեջ, թե մենք դիտարկում ենք, չէ՞, սա կարգին օրինաչափություն է։ Ես հիմա ինչ եմ ես այսպես ներկայացնում, որպեսզի ձեզ նաև հարց ասենք, սա գիտակցում են իրենք, թե չէ։ Թեպետ բնականաբար մեր կարծիքը որ գիտակցում են, բայց եթե բարձենք, էլի, որտեղ հիմա տեսակ է դկալին դիմության մեջ, որ չեն գիտակցում, դեսրանք չեն հասկանում։ Հիմա ավելի մի քիչ, այսպես ասենք, մանրամասնենք։ Ուրեմն շատ են եղել մեր պատմության մեջ, որ մեր հայրենիքի մի մասում ինչ որ պետական կազմավորումներ են առաջացել։ Եվ այս այ արդեն օրինաչափություն է։ Այն պետական կազմավորումները, որոնց առաջնորդները, հայամետ առաջնորդները, գործիչները պետականամետ փորձել են եւ իրենց ամբողջ կյանքի ընթացքում քայլեր են ձեռնարկել, որպեսզի ամբողջ հայկական լեռնաշխարհը ի վերջո ընդգրկեն հայկական պետականության մեջ, այդ հայկական պետականությունը ժամանակի մեջ կենսունակ է եղել եւ եղել է աշխարհ քաղաքական նշանակություն ունեցող երկիր, հզոր երկիր, քաղաքակրթական կենտրոն երկիր։ Այն դեպքերում, երբ որ այնույնն են արել այդ պետական կազմավորումների ներկայացուցիչները, որոշել են համանափակվեն, ասենք, տայքի շրջաններում, որոշել են համանափակվեն վասպուրականի շրջաններում եւ այնտեղ ստեղծեն իշխոր իբրև թե պետական կազմավորում, մեկ սրա Հովանու ներքո, մեկ դրա Հովանու ներքո, մեկ չգիտեմ երրորդի Հովանու ներքո, պատմությունը ցույց է տալիս, թե դրանց հետ ի վերջո ինչ է եղել։ Սա պատմության մեջ օրինաչափություն է, միտում է, որը կրկնվում է։ Այսինքն ըստ էության հայկական պետականությունը կեսունակ է, կարող է պաշտպանել հայի եւ հայության շահերը, ինչպես այդ պետության մեջ, այնպես նաեւ աշխարհում, եթե ինքը ընդգրկում է հայ բնորան, հայկական լեռնաշխարհը, այլ կերպ աշխարհագրորեն, քաղաքակրթորեն, ել չգիտեմ ոնց, ժողովրդագրորեն հնարավոր չի։ Չի, ուղղակի չի կարող լինի այնպես, որ
մի փոքրիկ հատվածում է ստեղծած պետություն, կոչվածը կարողանա ապահովել հայի գոյությունը, ել չեմ ասում բնական շարունակական զարգացումը։ Հիմա սրանք, ես սրանք ասելով ես ամբողջ համակարգի դեպի նկատի ունեմ, սա գիտակցում են թե ոչ։ Ես իրենք հարցը հրետորական է, որովհետև իրենք ուրիշ գաղափարի կրող են եւ երբեւե չեն թաքցրել, որ իրենք ուրիշ գաղափարի կրող են։ Եվ այդ գաղափարը այսօր կյանքի են կոչում, ասա ամբողջ դժբախտությունը մեր այսօրվա իրողության, այդ գաղափարը կյանքի են կոչում։ Մենք քննարկում ենք այսօր այս հարցը, այսօր Նիկոլ Փաշյանն ասում է 29,800 քառակուսի կիլոմետր հանգամանքների բերումով, իսկ հանգամանքները հենց այդ ուղղությամբ էլ գնում են, որ մենք սողացող հատված առ հատված կորցնենք մեր հայրենիքի եւ պետության, սա շատ կարեւոր է, հայրենիքի եւ պետության հատվածները տալիս ենք թշնամուն, հանձնում ենք թշնամուն, եւ վաղը 29,800 չէ, ենթադրենք այլ տարածք լինի, եղելա չէ 12,000 քառակուսի կիլոմետրանոց տարբերակել են դիտարկվել Բաթումի Բանով, ինչքան էր, չեմ հիշում արդեն։ Ես մոտավորապես 12000 էր, մոտավորապես այդքան էր։ Այսինքն, եւ ի՞նչ, այսինքն, եթե այդքան է, ուրեմն հենց այդքանն է պետությունն ու հայրենիքը։ Սա այդ տրամաբանության մեջ է, այսինքն հայությանը զրկել կենսունակ լինելու հնարավորություն ես, որովհետեւ կենսունակության մեջ առաջնային հենքային նշանակություն ունի կենսատարածքը։ Իսկ կենսատարածքի տեսակետից հենքային նշանակություն ունի, որ դա լինի քո ազգային եւ պետական տարածքների շրջանակում։ Չի սկսում եւ ավարտվում վերջի 30 տարով։ Ինչքան էլ Նիկոլ Փաշյանը դա պնդի, ինչքան էլ իրան մեջտեղից ճղի, որ պետքա դիտարկել, այս վերջի 30 տարին մնացածը դնենք մի կողմ, դա արդեն պատմություն է։ Այդ քարոզն է անում, չէ, դա պատմություն չի։ Դա պատմություն չի։ Դա մեր հայի էության մեջ է, հենց այդ պատմությունը։ Եվ հենց մեր կենսատարածքները, հենց եւ մեր պետությունները, մեր հայրենիքի տարածքներում տարբեր եւ մեծ հայքի տարածքում որպես ամենայն, ինչ որ դուք ասեցիք, աշխարհակաղակական քաղաքակրթական կենտրոն։ Սա չես կարող, այսինքն չես կարող, ի՞նչ է նշանակում, այսօր մեր հայ կոչվողների մեջ շատերն են Նիկոլ Փաշինյանի գաղափարի կրողներ։ Պարտադիր չի լինեն իշխանության կամ Նիկոլ Փաշինյանական, ընդդիմության մեջ բազմաթիվները կան, ավելին կան ընդդիմության մեջ գոյության գաղափարը կրողներ, որոնք անկախ պետականությունն են դնում կասկածի տակ, տարբեր բարձրաստիճան նախկին եւ ներկա պաշտոնյաներ, որոնք ասում են, որ պետք է ինտեգրվենք, պետք է դառնանք այսինչի կամ այնինչի մաս, Թաթարստանի նման կարգավիճակ ստանանք, եթե իրավիճակը այդպեսին է, Արցախը երբեք միտում չի ունեցել Հայաստանին միանալ, եւ դրանց ջատագովները, հետևորդները եւ դրանց պաշտպանները օտար երկրյա։ Այսինքն Հայաստանում, հայ ջան, միտքս ավարտում, Նիկոլ Փաշինյանը եւ Նիկոլ Փաշինյանին բերողները, իշխանություն հանձնողները, այդ ամբողջ համակարգը 30 տարվա, որը տիրում է եւ տիրել է Հայաստանը, դրանք բոլորը օտարի իշխանության սպասարկումներ են, եւ դրանց ներքո մեր հայրենիքը եւ մեր պետությունը իր տարածներով շարունակելու է նվազել։ Պարոն Գոփյան, երկու դիտարկում ուզում անել, ասենքան հավելում էլի լրացում, ձեր վերած այս ամենա 12000 քառակուսի կիլոմետրի բանը այս վերջի ապացույցներից մեկն է, երբ որ էլի որոշեցին, որ այս տարածքում գոյատևենք, այն ժամանակ, երբ որ պարոն Հակոբյան, հայկական բանակները ռազմաճակատում հաղթանակներ էին տոնում եւ ռազմաճակատից ասում էին, որ ոգևորությունը մեծ է, ճշնամին ջախջախված է, շարունակել հարձակումը, ի՞նչ կլինի, կտեսնենք ի՞նչ կլինի, բայց եկեք այս իրավիճակը չէ, քանի հնարավոր է 12000 քառակուսի կիլոմետր մեզ տալիս են, այն տվողները հլը տալիս են դեռ, եկեք սրանով սահմանափակվենք, այս է մեր հայրենիքը, վերջում տեսանք չէ՞ հայրենիքի վերջը ինչ եղավ, եկավ մի հնարավորություն, որ մենք կարայինք ունենայինք 160000, կար այդ հնարավորությունը ստեղծված էր, պետք էր տեր կանգնել ուղղակի, չէ, էլի որոշեցինք, որ պետք է սահմանափակվենք եւ այդպես։ Եվ ես նույնից այս 30 տարի առաջ տեղ ունեցած Արցախյան պատերազմի առաջին փուլում, երբ որ մենք ի վերջո Արցախն ազատագրեցինք, էլի չգնացինք միասնական։ Ես մենք հեսա դրան կանադառնանք, Հայկ ջան, բայց ուզում եմ ասել, այսինքն քո դիտարկումը ուզում եմ պաշտպանել եւ հաստատել, որ մենք այդ հնարավորությունները կորցրել ենք շարունակ եւ հաճախ առ այսօր այդ հնարավորությունների կորուստը տարբեր վերլուծաբաններ, տարբեր ողջախոհ, ողջամիտներ,
տարբեր պետական կամ չգիտեմ քաղաքական այրեր ներկայացող անձեր ասում են որ դա դիվանագիտություն է դա ճշգրիտ հաշվարկ է դա բանա շեղում են ոչ մի թիզականությունից սիրում են չէ՞ բառը օգտագործել մեծ գործիչներ տարբեր դա արի ճշգրիտ ասենք դա ի՞նչ է դա կլավորականություն է Դա կապիտուլյացիա է, դա կոլաբորացիոնիզմ է։ Դա համագործակցություն է թշնամու հետ, քու անձնական կամ քու այդ կորպորատիվ շահի պահպանության եւ պաշտպանության համար։ Դա ընդամենը դա ի հեճուկս պետության եւ ազգային, ի հեճուկս հայրենիքի։ Դա հենց դա է, եւ բոլոր դրանք, բոլոր նրանք, ովքեր կորցրեցին մեր հնարավորությունները, Վերջին 30 տարվա մեջ, վերջին 130 տարվա մեջ եւ դրանից անդին բոլոր դրանք հակահայ են եւ ներքին թշնամիներ են։ Հորակոբյան, եւ այն երկրորդ դիտարկումը, դուք ձեր խոսքի մեջ նշեցիք, որ հիմա տարբեր այդպես գործիչներ են հայտնվել, որոնք կասկածի տակ են դնում պետականությունը, հա, իշ որ այստեղ մտնենք, այնտեղ մտնենք եւ այլն։ Երկրորդ թեզն է, երկրորդ թեզ մտքին եմ ուզում անդրադառնալ, դա հետեւյալն է, որ Արցախի փրկությունը Դենց համար գիտեք ինչ, հեսա պատմության մեջ նորից կբերեմ ապացույցները, որ Արցախի փրկությունը մտնելն է օրինակ Ռուսաստանի կազմի մեջ։ Ուրեմն, այս մոտեցումը էլի նոր չի։ Այդ մոտեցումը որթեգրեց օրինակ Վասպուրական նահանգը, որ որոշեց մտնել Բյուզանդիայի կազմի մեջ։ Ո՞ր է Վասպուրականը։ Հենց այդ նույն Բյուզանդիան Վասպուրականը հայաթափեց։ Այդ նույն որոշումը, այդ նույն տեսակետով էր գնում Տայքի թագավորությունը։ Այսպես էս լիքը կարող եմ ասել։ Եվ ի վերջո, Ռուսական կայսության կազմի մեջ էր Գանձակը, Նախիջևանը, հայկական արևելյան Հայաստանի այլ տարածքներ, ուր են այնտեղի հայերը։ Կարսնո Արդահանը։ Ուր են այնտեղի հայերը, եթե ասում ենք Արցախի փրկությունը կազմի մեջ մտնելն է, բազմաթիվ օրինակներ, որ հայկական երկրամասերը ռուսական կայսրության կազմի մեջ հայաթափ են եղել, Շահումյանը ի վերջո ցեղասպանություն եղավ այնտեղ։ Դե այսօրվա Արցախում եղած տարածքները եւ բնակավայրերը, դաշտային բերձերը, դաշտը ան վերջ չէ թե այսինքն մենք դրա մասին խոսել ենք նորից խոսենք երբոր ռուսաստանը տվյալ դեպքում ռուսաստանի մասն ենք խոսում որովհետև ես բյուզանդիայից սկսեցի որ հասկանան որ նաև բայց այսօրվա մեր այս գործիչները չակերտները խոսում են ռուսաստանի կազմի մեջ հակադրելով ասով եկամ ռուսաստանի կազմի մեջ պետք է մտնենք կամ Թուրքիայի ռուսաստանից խոսենք Եվ որ Ռուսաստանը մենք դրա մասին խոսել ենք, եւ որ Ռուսաստանը եկել է տարածաշրջան, այդ ժամանակ հայկական բնակության արեալը առնվազն եղել է 300,000-ից 400,000 քառակուսի կիլոմետր։ Այսօր հայկական բնակության արեալը մոտավորապես 30,000 քառակուսի կիլոմետրի շրջանակում է։ Եվ սա փաստ է։ Այդ ընթացքում ռուսական զորքեր են եղել մեզ պաշտպան, միջև այսօր իբր թե մեզ պաշտպանեն, իբր թե Ղարաբաղում են կանգնած, Ղարաբաղի մասում հատուկ, որովհետև Ղարաբաղի մի գլղի մի հատվածում, իբր թե Հայաստանում են կանգնած, իբր թե չգիտեմ ինչ հարաբերություններ են այդ ունեն։ Մենք շարունակում ենք տարածքային եւ քանակական մարդկային կորուստներ ունենալ, շարունակում ենք, լավ, ինչքան կարելի է։ Ինչքան կարելի է խափել կամ խափվել։ Ես չեմ խոսում այն գործակալների եւ գործակալական ցանցի ներկայացուների համար, որոնք դա անում են միտումնավոր։ Դրանք թշնամի են, ասեցի։ Դրանք թշնամի են, որոնք դա անում են վճարումով, վճարվելով։ Բայց ես խոսում եմ մարդկանց մասին, որոնք դեռևս շարունակում են այդ խափկանքին տրվել։ Հարամյակներ շարունակում են այդ խապկանքին տրվել։ Կորցնում են, ջարդվում են, ոչնչանում են եւ մարդկային իմաստով, եւ ռեսուրսային իմաստով, եւ տարածքային իմաստով եւ շարունակում են նույն բանն անել, ինչքան կարելի է։ Ինչքան կարելի է թույլ տալ, որ դա մեր հետ անել։ Եվ վերևի վերջի դիտարկումը այս համատեքստում բանակում է, որ դուք խոսում եք, ես անընդհատ այդպես մտքերով գնում եմ այդ ունկիս մեջ գեներացվում են։ Ուրեմն այն թեզը, հա, որ նորից այդպեսի թեզ կա, չէ՞, դարերը շարունակ,
որ այս դավադրապաշտական բանը, չգիտեմ, ինչ որ ուրիշ բաներ են խառնում, չէ ուրիշ պետություններ, կայսրություններ, այդ ուրիշ պետություններն ու կայսրություններին իրենց միտողը թողեն, իրենք էլ իրենց շահերն ունեն, իրենք էլ իրենցն են արել, եւ բազմիցս հայկական հարցը, կոնկրետ անգլոսաքսերյան ու որ շրջանառվում է, բազմաթիվ դեպքերում իրենց շահերի համար հայկական հարցը շահարկել են, իրենց օգուտները քաղել են եւ քաղելու են, դա պարզ է, էլի, սրա մասին խոսք չկա, բայց այստեղ երբ որ հավասարության նշան ես դրում օրինակ անգլոսաքսերի եւ ռուսական կողմի, այդ բանն է, այդ դիմադրությունն է, էլի, մարդուն ուղակի, չգիտեմ, անհասկանալի է։ Հիմա մի հարց եմ, հրատորական հարց եմ, պարոն Հակոբյան, ի՞նչ կապ ունեն օրինակ, եթե կապ ունեն, թող բացատրեն, անգլոսաքսերը կամ չգիտեմ թուրքերը կամ էլով ուզում են հնդիկները եւ բաներ, պարսիկները, արևելյան Հայաստանի այն տարածքները, որոնք անցել են ռուսական կայսրության տակ, ի՞նչ կապ ունեն նրա հետ, որ այդ հայկական տարածքները չմտան օրինակ հայկական նահանգի հայկական մարզի մեջ, այլ ձևավորվեց օրինակ Գանձակի խան նահանգապետություն, Ելիզավետպուրի նահանգապետություն, եւ այդ տարածքները, որոնք կարա ինչը տրվեին բարեկամ եւ դաշնակից հայերին, ձևավորվեր հայկական կենսունակ միավոր, ինչի, ի՞նչ կապ ունեն օրինակ, չգիտեմ, Մոզամբիկի մարդիկ, որ այդ արվել է այդպես, որ հայկական ու կենսական տարածքները Կարսի մարզը չմտցրվեց հայկական նահանգի մեջ, այդ ի՞նչ կապ ունեն, որ այդ բոլորը տրվեցին թուրքականներին։ Հայկ ջան, մենք դրա մասին խոսել ենք եւ մի անգամ եւս, քանի որ քո հարցը հռետորական է, բայց այնուամենայնիվ անդրադառնանք եւ ասել ենք հետեւյալը, որ ռուսական կայսրության քաղաքականության մեջ եւ ներքին ներկայսերական քաղաքականության մեջ եւ արտաքին գեոքաղաքականության մեջ շատ կարեւոր է եղել չտալ հնարավորություն հայերին ձևավորել պետականություն, որովհետև դա վտանգում է ռուսական կայսրության ազդեցության ծավալը եւ ազդեցության լծակները այս տարածաշրջանում։ Այսինքն, եթե հայկական այդ ձեր թվարկած նահանգները, որոնք հայկական են բոլոր իմաստով, պատմական, ազգային, բնակության, բնակությամբ այդ պահին, այո, այդ նահանգները միավորվում էին մի այդ հատվածները միավորվում էին մի նահանգի մեջ, անոնը հայկական կամ այլ, դա կարևոր չի այդքան, ապա բնական է, որ հայկական ներուժի կուտակում ալինում, կոնսոլիդացիա ալինում, եւ նույնիսկ հալով անմիջապես հայերը պետք է հավակնություններ ունենային կամ մտածեին գոնե տարբեր ձևաչափերում, այդում ազգային ազատագրական պայքարի միջոցով իրենց պետությունը, պետականությունը վերականգնելու վերաբերյալ։ Դա պարզ է, հասկանալի է, եւ դա հակահայք հայլ է, բայց ելնելով ռուսական կայսերական շահից։ Սա են արել։ Հիմա նույն ձևի մենք դարել ենք, չէ՞, քննարկել։ Նույն խնդիրը ունեին Թուրքիայում, Օսմանյան կայսրությունում։ Այնտեղ էլ, չէ՞, խնդիրը հետևյալն էր, որ հնարավորություն չտալ հայկական էթնիկ, հա, բնիկ ժողովրդին միաբանվել, ռեսուրսների կուտակում տալ, եւ գնալ պայքարի պետականության վերականգնում։ Ամեն ինչ դրա դեմ արվել է։ Եվ այստեղ մենք դրանել ենք անդրադարձել։ Եթե ռուսական եւ օսմանյան կայսրության միջև տարբեր հարցերում, Բալկաններում եւ տարբեր տեղերում եղել է շահերի բախում, ապա այստեղ եղել է շահերի համադրում։ Եվ դրա համար է ռուսական եւ օսմանյան կայսրությունների շահերը հայկական հարցում եղել նույնը, համադրվել է, որովհետեւ իրենք ունեցել են նույն խնդիրը հայության հետ կապված։ Հետո բոլշևիկների Քերմալի, եւ դրա դրսևորումն է, այո, նաեւ հենց բոլշևիկների Քերմալի համադրումը շահերի եւ 21 թվականի պայմանագրերը Մոսկվայի եւ Կարսի նույն համատեքստում է եղել։ Եվ արդեն հիմա այն, երբ որ հայկական բանակները, զորքերը կարողացան հաղթել Ղարաբաղյան պատերազմի, Արցախյան պատերազմի առաջի փուլում, եւ այդ ստատուս քվոն, որը դեռևս 21 թվականին արձանագրվել է փաստաթղթերն, եւ միջև էլ փաստացի եղել է երկու կայսրությունների միջև, խախտեցին այդ ստատուս քվոն, ամեն ինչ արվեց եվրոսական եւ թուրքական, թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից, որպես այդ ստատուս քվոն վերականգնում են, եւ վերականգնում են, այսինքն հայկական պետությունը, անգամ եթե դա կա այսօր անունով, պետք է կենսունակ չլինի, որպեսզի հանկարծ հավակնություններ չունենա տարածաշրջանում գործոն լինելու եւ խանգարելու եւ թուրքերին, թուրքական կողմից եւ ռուսական կողմից։ Սա հասկանալի է, սա տրամաբանական է եւ չի կարելի սրա դեմ խոսել, ովը սրա դեմ խոսում է եւ չի բերում այ համարժեք փաստարկներ,
Նա գործակալ է, գործակալական ցանցի ներկայացուցիչ է, չգիտեմ, կրավորական է, կապիտուլյանտ է, չգիտեմ, կոլաբորացիոնիստ է, ասեցի, թշնամի է, հակահայ է։ Եվ ցավալին, որ նա նաև առնակով է, որ պատմությունը ապացուցել է, որ իրենց հակայի ծրագրերը իրականացում են հենց նմանների ձեռքերով, այն որ հայկական հաղթանակի արդյունքները մսխվեցին, այդ հակահայ պետական համակարգը ունեցավ իր առուծի բաժինը ի վերջո։ Գիտեք, ախր դա այնքան զավեշտի է հասնում, զավեշտի է հասնում։ Ենթադրենք այսօր թուրքական կողմից, թուրք-ադրբեջանական կողմից ռուսական կախվածությունը այսօր տարբեր հանգամանքների բերումով Ուկրաինայի պատերազմից սկսած եւ մնացած հարցերով, այսինքն արևմտյան կոնսոլիդացիա վերջացրած նոր աշխարհակարգի ձևավորման համատեքստում Չինաստանի ակտիվությունից, նաեւ այդ դերակատարումը Չինաստանի էապես ավելացել այդ թվում տարածաշրջանում, այդ ամեն ինչի հետևանք որպես ռուսական կողմը էապես թույլացել եւ ազդեցությունն աննվազել կախվածությունն է թուրքական տանդեմից, մեծացել է։ Եվ Էրդողանը ասում է հետեւյալը, որ 25 թվին ավարտվում է ժամկետը, պետք է ռուսները դուրս գան Ղարաբաղից, հանձնեն Ադրբեջանին։ Արձագանքը ռուսների ինչու՞մն է։ Բա Թուրքիան Մինսկի խմբի անդամ բան եւ այլն, այսինքն ինչ որ բաներ են ասում, դա տենց չի լինի բան, դժգոհում են էլի։ Հետո ասում են, հետո մենք ախր մենք փայլուն համագործակցության օրինակ ունենք է Աղդամում մեր մոնիտորինգային Զախարովայի մաս ակնայում մեր մոնիտորինգային խմբի։ Այսինքն ինչ է ասում Զախարովան, ասում է հասկանում ենք Թուրքեր ջան, ձեր առաջնությունը այս մեր հարաբերությունները, այսօր հասկանում ենք, որ ձերն է, ընդունում ենք, բայց մենք համագործակցության տարբեր բաներ ունենք, չէ՞։ Արեք այդ տիրույթում էլի փորձենք, տենց կոշտ մի դրեք էլի մեր առաջ։ Բայց միևնույն է պատմությունը պատմում է, որ դնելու են, ես դրել եմ։ Ես մյուս բանը ասեմ, էլի այդ մեր գործակալական ցանցի, ռուսական գործակալական ցանցի ներկայացուցիչների, ուրեմն երբ որ դա վերաբերվում է մեզ, հա, եւ այսօրվա վիճակի նկարագրին, քանի որ արևմուտքը դա ՆԱՏՕ-ն է, այսինքն հաճախ դա նույնացնում են, եւ Թուրքիան էլ է դա ՆԱՏՕ, ուրեմն Թուրքիան դա արևմուտքն է, տենց է նույն, այսինքն բանի տրամաբանական շրթան այդպեսին է, ուրեմն եթե ռուսները գնալու են արևմուտքն է գալու ստեղ, ուրեմն դա Թուրքիան է։ Այդ նույն մարդիկ, չգիտեմ ինչի մոռանում են, որ Թուրքիան ՆԱՏՕ է, չէ՞, որ Ղարաբաղի պատերազմին երկրորդ փուլի անմիջական մասնակցություններ ունեմ, անմիջական։ Եվ Ռուսաստանը այն ժամանակ մոռացել էր, հա, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի է։ Թուրքիա հետ համագործակցում էր արդյունքում նաև ակնային համատեղ մոնիտորինգային կենտրոն, այսինքն Թուրքերին բերեց տարածաշրջան Ռուսաստանը, այսինքն իրենց ասելով ՆԱՏՕ-ին բերեց, բայց ժամանակ, հա, իրենց ասելով ՆԱՏՕ-ին բերեց, բայց այդ ժամանակ մոռանում են, որ Թուրքիան ՆԱՏՕ էր, կամ Ռուսաստան նույն ՆԱՏՕ-ի հետ մերձավոր արևելքում Սիրիայում կամ տարբեր տեղերում համագործակցում է, այդ վաղ Թուրքիան ՆԱՏՕ չի եւ արևմուտք չի, հա, այդ ժամանակ Թուրքիան Թուրքիա։ Լավ, ինչքան կարելի է այս ձեր մանիպուլատիվ զավեշտալի, այլ դրա գլուխ գործոցներն են, որ մարդիկ կան, որ Պուտինը իր բերանով տարիներ շարունակ ասում է, որ միջազգային հանրության համար Արցախը ընդհանուր առմամբ ազատագրված տարածքն, ինքը ասում է օկուպացված տարածքն, եւ լղիմը ինքը եղել է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս։ Պուտինը իր բերանով ասում, բազմաթիվ անդեղ ասում է, նույնիսկ Հայաստանը դա չի ճանաչի, այսինքն դա այնքան ակնառու է եղել, որ Հայաստանը անգամ դա չի ճանաչի, ասում են Պուտինը այդպես բան չի ասել։ Լավ, այ հարգե լիներս, ծառայում եք, վարձատրվում եք, ձեր գործն է, դա ձեր գործն է, բայց մի փորձեք դա որպես հայկականություն ներկայացնել, դա էլ է իրանց գործ, հա, չի, մի փորձեք դա որպես ազգային դիրքորոշում ներկայացնել, Մի փորձեք ասել, որ դուք ելնում եք հայերի շահից։ Մի փորձեք ասեք, որ դուք օտարի գործակալներ եք, ծառայում եք օտարին եւ կարողանում եք հաջողել, որովհետեւ ձեզ ռեսուրսա տրված, ներքին ռեսուրսն էլա ձեր ձեռքում, արտաքինից էլա ձեզ տրվում այդ ռեսուրսը, եւ շարունակում եք հայությանը խաբել, հայությունն էլ դժբախտաբար, հայությունը չէ, հայ կոչով բնակչության մեծ հոց ամբոխը շարունակում է խաբվել։ Պարոնակոփյան, ասնենք երկրորդ կարևոր թեմային, ուրեմն այն նույն ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը
Եվ ինչ ոչ, իշխանական համակարգի մյուս ներկայացուցիչները կարծես թե 29800-ի հետ հաշտվել են, համաձայն են, այնտեղ մի քիչ նյուանսներ մենք դրամացնելի ասել ենք այդ Լեռնային Ղարաբաղին վերաբերում, բայց ընդհանրապես Հայաստանին 29800-ի մեջ տեղավորվել ենք, համաձայնվել ենք, այդ նույն ժամանակ Թշնամի պետության ղեկավարը մեր Շուշիում հրավիրում է մեծ մեդիա ֆորում եւ ինչ ռետորաբանությամբ է խոսում, ինչ հարցեր է բարձրացնում, ընդհանրապես ինչ թեմաներ է արձարծում, ինչ հակառակ են էլի պարոն Հակոբյան, այսինքն դա շատ լավ է, ինչ ցայտուն է երևում էլ էս ամենը, հետաքրքիր իրավիճակը, հետաքրքիր եւ ինձ համար ծանր շատ մի քանի դիտարկում, որը քննարկվել է այդ Շուշիում եղած մեդիա ֆորումի ընթացքում եւ որոնք հատկանշական են եւ հատկորոշում են, հիմնականում դա Ալիևի խոսքում էր եւ հարցը պատասխանի շրջանակում էր, երկու կարեւոր բան ասեմ իմ կարծիքով։ Առաջին, Ալիևը անդրադառնում է մինչ Ղարաբաղի երկրորդ Արցախյան պատերազմի երկրորդ փուլիկը, մինչ 20 թվականը եղած իրավիճակին, եւ ասում է հետեւյալը, որ միջազգային համայնության հետ կապված ինքը դժգոհությունը արտահայտում, իր վրդովմունքն է արտահայտում եւ ասում է, որ միջազգային իրավական ակտերին հակառակ Հայաստանը չէր պատժվում, սանկցիաներ չէր կիրառվում, ինքը դիմում էր, ասում էին, դե գիտես ինչ կա, հարգարժան Ալիև, դու պետք է համակերպես այն բանի հետ, որ դուք ռազմիդաշտում պարտություն եք կրել, դու պետք է համակերպես դրա հետ, եւ մնացած քայլերը պետք է ելնես դրանից, եւ Ալիև ասում է, ինձ այդպես էին ասում, եւ տարածքային ամբողջականության, այդ չգիտեմ ինքնորոշման այդ տիրույթում չէր հարցը քննարկվում, այլ քննարկվում էր փաստացի, ասում է Ալիևը, փաստացի դա ասում, քննարկում են նրան, որ ռազմիդաշտում մենք պարտություն ենք կրել, ինքը բացատրում է իբր թե ինչ էին պարտություն կրել, բայց դա չի կարևորը, եւ ասում են, եւ ինձ ասում են պետք է համակերպվես, ասում են ես դրա հետ չհամակերպվեցի։ Հիմա առաջի մաս, հիմքում եղել է ռազմիդաշտում հաղթանակը, հարց այ հարգարժան ճակերտներում կառավարիչներ այն ժամանակվանից մինչեւ 20 թվականը ներառյալ, այդ ռազմիդաշտում տարած հաղթանակը ինչի՞ չեք փորձել դրա վրա կապիտալիզացնել եւ առավելագույնը քաղել, ոնց որ հիմա անում է Ալիևը, ինչի՞ չեք փորձել, ինչ եք ընդունել հենց այն ժամանակ, հայտնի բանի Բիշկեկի արձանագրությունները, ինչի՞ հենց այդ ժամանակ համաձայնվել եք մեր ազատագրված տարածքները հանձնել արա, ինչի՞, ինչի՞ չեք ասել, որ այդ նույնիսկ եթե 91 թվին Արցախի ինքնորոշման, ես չգիտեմ, այդ ճկունություններ Տեր Պետրոսյան, Լևոնը եւ իրա բոլոր համախոհները արտահայտում, ինչի՞ այդ ինքնորոշման փաստը չեք բերել նա, որ ոչ թե լղիմ ինքնորոշված հանրապետություն, այլ ինքնորոշվում է, այսինքն եղել է ժամանակին 89 թվականին որոշումը Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետության այն ժամանակվա Գերագույն խորհրդի համատեղ որոշումը միացման վերաբերյալ 91 թվին էլ, եթե ուզում եք անպայման հանրակրվել, շատ ժողովրդավարությամբ, չգիտեմ ինչ երևալու համար, հանրակրվել, հաստատվում է միացումը Հայաստանի, ինչի այդ ուղղությամբ։ Ես հարցադրում եմ, ես ավելացնեմ, էլի հիմա հաղթանակած Ալիևը բարձրացնում է Գյոյչա, հիմա դրանք անդրադառնամ, հիմա դրանք անդրադառնամ, հաստատեմ, ինչի՞ դա չեք անում, ինչի՞ թույլ տվեցիք, որ ջարդա հերիքի զիջեցիք արդեն 94 տվեցիք, ասեցիք լղիմի մասին ենք մենք միայն խոսում, հետո տասնամյակներ թույլ տվեցիք, որ ջարդախված Ադրբեջանը ոդկի կանգնի, ծրագրեր սկսի էներգետիկ ենթակառուցվածքների տակում, հա, թույլ տվեցիք հատներից տակում էլ եւ համաձայնությամբ, հա, ուժեղանա Ադրբեջանի բանակային ծախսը, ռազմական ծախսերը էյապես սկսել են փոխվել, այսինքն սկսել են հայկականից ավելանալ 2000-ի առաջի տասնամյակում, միջև 2008 թիվը, 94 թվին է Նիկոլը չէր, Նիկոլի մեղքերը չսրփագրենք, Նիկոլը եղածի համար առաջին մեղավորն ու պատասխանատունն է,
Եվ միչև Նիկոլի իշխանությունը, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չավարտվի, միչև նա դուրս չմղվի, ոչինչ հնարավոր չի անել։ Բայց հələ Նիկոլը, այս Նիկոն դնենք, դա արձանագրում ենք, դա քննարկման առարկա չի։ Բայց այն վաղ Նիկոլը 94 թվին Նիկոլնով էր, 2000-ի սկզբերին Նիկոլնով էր։ Այդ ո՞նց եղավ, որ Ադրբեջանը կարողացավ 11-12 թվին ունենալ 3-4 միլիարդանոց գործարքներ, վարկային այդ թվում գործարքներ Ռուսաստանից։ Այդ ո՞նց եղավ։ Այդ ո՞նց եղավ։ Եվ նույն պատճառով, որտեղ կարևորական էր ամեն ինչը, հանձնման տիրույթում էր, ուժի դիրքերից չենք խոսում։ Ինչ որ Ալիևն այսօր անում։ Եվ իր շարունակություն Ալիևի մտքին ասում է, ինձ ասում էին, որ պետք է համակերպվել իրավիճակ հետ, որտեղ դու պարտություն ես կրել, ասած ես չհամակերպեցի։ Հիմա ասում են, նույն բանը ես եմ ասում։ Իրավիճակը փոխվել է։ Ես համաձայն եմ, որ պետք է ելնել իրավիճակից, ես հաղթել եմ։ Ուրեմն ես հաղթել եմ, ես եմ թելադրում, եւ իմ ասածով է լինելու հենց, եւ ասում եմ միջազգային համայնությունը, հիմա իմ հետ է համաձայնվում, ասելու հա, հաղթել ես, դե ուրեմն բանը Ղարաբաղը Ադրբեջանն է կներեք։ Ղարաբաղը Ադրբեջանն, ասում եմ, հիմա ասում են այդ, եթե այն ժամանակ ասեն, կարող է պատերազմ չլիներ, բայց այն ժամանակ վիճակը ուրիշ էր, որտեղ ես պարտվել էի։ Մենք պարտվել ենք։ Հիմա մենք հաղթել ենք, բոլորը այդում Հայաստանը ասում է Ղարաբաղը, այսինքն պարտության եւ հաղթանակի մասին է խոսքը։ Ռազմիդաշտում ի՞նչ բանակցություններ, ի՞նչ ստից խաղաղություններ, ում էիք խաբում 30 տարի։ Ու ի՞նչ էիք խաբում։ Ում շահերն էիք սպասարկում։ Ու ի՞նչ էիք սպասարկում։ Ու հիմա մեծ-մեծ խոսում են բոլորը։ Հիմա բոլորը մեծ-մեծ խոսում են։ Մի բան էլ այդ իր ելույթից, որին ես ուզում եմ անպայման անդրադառնամ, էլի։ Այդ ֆորումը իրականացվում է Շուշիում։ Շուշա, Շուշա ասելով պատծում են։ Եվ ի՞նչ ասում Ալիևը։ Ասում է Շուշին, Շուշա իր խոսքով, դա մեր մշակութային մայրաքաղաքն է Ադրբեջանի։ Դա մեր հաղթանակի խորհրդանիշն է։ Որովհետև այս քաղաքը գրավելով ավարտվեց այդ պատերազմի այդ փուլը։ Բայց նաև ասում է հետևյալը։ Ասում ես հələ ի՞նչ ա։ Դուք 2-3 տարի հետո եկեք, մենք նես ծրագրեր ունենք Շուշիի հետ կապված։ Որ Շուշին ոչ միայն մեր մշակութային մայրաքաղաքն է, այլ դառնալու աշխարհի ամենագեղեցիկ քաղաքը։ Հիմա մոտեցումների տարբերությունը։ Դժբախտ ու դժգույնի Փաշինյան Նիկոլը եւ Ալիևի ասացի նույն քաղաքի մասին ենք խոսում։ Մեր քաղաքի մասին ենք խոսում։ Մեր հայրենիքի կրկնում եմ, հայրենիքի մի մասին ենք խոսում։ Մեր պետության մի մասին ենք խոսում։ Թշնամին գրավելա եւ իրենով է անում։ Ամբողջ տարածքները ազատագրված եւ այդտեղ նորից ցիտում է Ֆիզուլից մեր։ Հա, Ֆիզուլից դուք ասում եք եկել եք, բան, դա էլ է հետաքրքիր, ասում եք վարանդայից դուք սա չանա։ Դուք Ֆիզուլից եկել եք, ինքնաթիռով եկել եք Ֆիզուլին, դա էլ այն ճանապարհով, այն ճանապարհով, որը չի եղել ոչ սովետական միության ժամանակ, ոչ իրաբարերով ասած օկուպացիայի ժամանակ։ Մեր զինվորներն են այդ ճանապարհը գցել Շուշին գրավելիս։ Այդ ճանապարհը ախր դա այն Հադրութից մինչև Շուշին գա ճանապարհն է։ Կիրճերով, լեռներով, անտառներով։ Այդ ո՞նց է այդ զորքը տենց գալիս էր ադրբեջանական այդ ճանապարհով։ Հա կիրճի տակ եւ որևէ բանի չի տրվել։ Հա հանգիստ հա տենց եկել հասել են Շուշի, տես ո՞նց է լինում։ Հարցի պատասխանը դուք ըստիս բանակը մեն արդեն տվեցիք այս թվարկման ժամանակ, որովհետեւ եւ հայությունը մենք մի անգամ չէր որ ասել են, եւ հայություն, եւ ընդ որում աշխարում էլ հա երևի դա կարա լիներ նախադեպ, որ առանց եթե այս պատերազմը չլիներ, էլի որ հաղթանակած կողմը ստորագրի մի պայմանագիր, որով ինչ հաղթելա տալիս է։ Երևի դա ի՞նչ չէ, հաղթանակի դեմ մի մասը կարևորագույն մասը հաշվում։ Դա պատմության մեջ կարա լիներ աննախադեպ մի բան, ոնց կարա ռազմիդաշտում փայլուն հաղթանակ տարած կողմը ստորագրի վերջում մի պայմանագիր, որ լավ հաղթանակի առուտի բաժանը, բայց իրականում այդ դա քննարկելու է, միգուցե նաև ամբողջ հաղթանակներ տալու թշնամուն, եւ դրա համար պետք էր, չէ՞, դրամաբանական լինի, դրա համար պետք էր, չէ՞, որ հայերիս տանեին կազմակերպված եւ շատ ծանր պարտության։ Այո, դա տենց պետքա լիներ, որովհետեւ հակառակ պարագայ միջև 20 թիվը մանիպուլացված հայ հանրության մոտ կար, բան, մոտեցում, որ մենք դեռևս շարունակում ենք ունենալ տարածաշրջանի ամենամարտունակ բանակը, բան, այսինքն այդ հաղթանակի ոգու մեջ էր հայ հանրությունը դեռևս ապրում։
Չնայած այդ հաղթանակի ոգին հրաշալի էր, բայց իրողությունները փոխվել էին։ Դեպի Ադրբեջանը ասում շատ մեծ ռեսուրսներ էր ներդնում իր բանակի, իր ռազմական շինարարության մեջ, եւ ավելին իր հանրությանը պատրաստում էր պատերազմի։ Տասնամյակներ շարունակ պատերազմի էր պատրաստում։ Հայացության ողջ բանով էր, ոգով էր դաստիարակում։ Այն դեպքում, երբ որ մերոնց հանգստացրել են, դուք մենք հաղթել ենք, մենք էլ խնդիր չունենք, պետք է խաղաղություն։ Փող զիջումներով։ Փող զիջումները, որոնք փաստացի զիջումներ են, որտեղ ինչպես եւ Ալիևն ասում, եւ դա հենց այդպես էլ եղել է, ինքը չի համակերպել երբեւե հանձնման հետ ոչ միայն Արցախի ամբողջական, այլ լղիմի առաջին հերթին։ Չի համաձայնվել։ Չի համաձայնվել։ Իսկ հիմա հայկական կողմ կոչեցել համաձայնվում է։ Այն ժամանակ հայկական համաձայնվել էր, իշխան։ Հիմա պարտություն կրած, ասում է, այո, պարտվել ենք։ Պարտությունը ճանաչում է որպես վերջնական։ Թուրքը ոչ միայն Նիկոլը, ես էլ արձանագրել։ Ոչ միայն Նիկոլը, Թուրքը պարտությունը չի արձանագրել 30 տարի շարունակ կամ 25-26 տարի շարունակ որպես վերջնական։ Հայը պարտությունը վերջին պարտությունը որպես վերջնականը արձանագրում, եւ այդ պարտությունից, այդ իրողությունից ելնելով փորձում է իրավիճակի համակարգի, գիտեմ ինչ ասեմ, էլի համակեցության ինչ որ իրավիճակ միջավայր մտնոլորտ ստեղծել։ Այսինքն պարտությունը շարունակել, որովհետեւ Ալիևը չի ասում, որ ես հանձնում եմ, նույն այդ բանի մեջ, այդ էլ է կարևոր, է ախր։ Ասում ա, որ Արևմտյան Զանգեզուրի մասին խոսել ենք այս վերջերս Բրյուսելում, եւ դա մեր բանակցային օրակարգի մաս է, որ Արևմտյան Զանգեզուրի բնիկ ժողովուրդ ադրբեջանցիները հետ պետք է գնան եւ արժանապատիվ կեցություն պետք է այնտեղ ստանան, եւ դա բանակցային կետ է եւ մնալու է բանակցային կետ։ Խոսում ա Զանգեզուրի Միջանցկի մասին, ոչ ոք չի հանել այդ հարցը, դա լինելու է ուզեն թե չուզեն, շարունակում ա հաղթանակած կողմի մոտեցումներ արտահայտել, որը անկարելի է։ Դու կարավորական ես, դու հանձնվել ես, ձերքդ բարձրացրել ես, գոռում ես ամբողջ աշխարհում, եկեք մեզ փրկեք, հա, նա հաղթանակած կողմ է եւ ճնշում է գործը։ Այն դեպքում նորից, երբ որ հակառակը եղել է, դու նորից այդ իրավիճակը չես, ինչի՞ չես օգտագործել։ Ես հենց էտես ասում, բանակ։ Ինչի՞ չես օգտագործել, ինչ ես տասնյակներ շարունակ մսխել քո ռազմական եւ պետականաշինական հաղթանակի արդյունքներ։ Ինչ ես դու դար, է պարս։ Որտեւ այդ հաղթանակը քո նպատակը չէր։ Նրանք, ովքեր Հայաստանում իշխել են 30 տարի շարունակ, մեր տարած հայության տարած հաղթանակները այդ ուժերի, այդ անձերի, այդ խմբակների կամ չգիտեմ նպատակը չէ։ Ձերը կրակն են ընկել այդ հաղթանակ եւ ուզում են ոնց ազատվել։ Եվ ազատվել։ Եվ հենց այդ հարցն էր, էլի որ ոնց կարելի էր Բիշկեկում այդքան հազնելուց հետո դեռ կար նաեւ ինչ-որ գաղթականների հետ վերադարձի խնդիրը, շատ անորոշված։ Հիմա հաղթանակած Ալիևը, դուք ինքներդ նշեցիք, ինչ վերադարձների հարց ա դնում։ Հիմա նորից հարց, ինչ ժամանակ ինչի՞ չեք դնում հայության վերադարձ Նախիջևան, հայության վերադարձ, ինչի՞ չի։ Հիմա մարդը ցույց ա չէ՞ տալիս։ Արդեն պատասխանները տվեցին։ Այո, ես էլ ուզում ասել, դուք կարա ցույց ա տալիս, թե ինչ պետք ա անել։ Մենք այդ պատասխանները տվեցինք եւ արդեն անիմաստ է այդ քննարկել անգամ, դա պետք է վերցնենք որպես արձանագրենք, որ դա այդպես ա։ Եվ մի վերջի մեր ժամանակը արդեն մտածել եմ արդեն, ինչքան հնարավոր է կար, բանակը փորձել է ինդիկատոր է, էլի։ Ես էլի խորը ցավով եմ սարձանագրում։ Ուրեմն տեսեք, ունենք հսկայական մարտահրավերներ։ Հսկա Նիկոլ Փաշինյանին հասկանալի է, Նիկոլ Փաշինյանին հետ քննարկելու որևէ բան չկա, դա արդեն ֆիքսեցինք։ Բայց որպես եթե էլի որպես կայացած պետություն, այս մարտահրավերներին ո՞նց ենք մենք արձագանքում։ Մեր նախկին ներկա գործող շուրջ այլ պետական բարձրաստիճան չինովնիկներ, գործիչներ ո՞նց են արձագանքում։ Օրինակ, չինը մեկը վրանի տակ է գնացել, չգիտեմ ինչ անում, հետո ինչ-որ նամակներ են գրում աշխարհին, այնտեղ աղերսելով, սա ո՞նց է։ Տեսեք, Հայկ ջան, սա ի՞նչ է նշանակում, բանալի է, դա զավեշտ է, դա զավեշտ է, իմիջելոց թշնամին ծիծաղում է եւ անթաքույց է ծիծաղում, այսինքն հանրային ծիծաղում է, ծիծաղում է, ասում է, նույն շուշիը եկել ենք, դուք հիմա հյուրանոցում եք, որը ես ինչ-որ այդտեղ նախագահ կար, ինչ-որ կառավարություն կար, ես իմ ովքերին խոնտան ասում է, որը գրավել էր այդ, ինչեւ այսօր էլ գրաված է պահում խեղճ հայերին, այդտեղ ուզում էր բան սարքեր, իրենց խորհրդարանի, հա, իրենց խորհրդանի շենք սարքեր, ես եկա ասի, շայթան է, ես ի՞նչ է, ու քանդ քարա փարեց, ու ծիծաղում է, ինքներա ծիծաղում է, այդ ամբողջ դալիճը, ծիծաղում են,
ծաղրում են։ Ծիծաղը ծաղրանք է։ Ծաղրում, ու շարունակում են ծաղրել։ Այն ինչ որ կատարում է զավեշտը, դա ցույց է տալիս, այսինքն ձեր ասած բան նամակներ գրել ռուսաց թակավորներին տարբեր, կարևոր չէ թակավորները որտեղ են։ Դե ռուսացին էլ արևմուտքի զբոն նամակներ գրել, հա, այսինքն այդ հայտնի համատեքստում կամ բան անել, ինչա, նստածից անել, հա։ Դա զավեշտա, դա ցույց է տալիս հետևյալը, որ մենք ունենք չկայացած պետություն։ Տապալվելա այն չափորոշիչներով երրորդ հանրապետություն կոչվածը։ Տապալվելա, մենք ունենք չկայացած պետություն։ Եթե մենք ունենայինք պետություն, պետությունը այդ խնդիրները կսկսեր լուծել, կսկսեր լուծել տարբեր գործիքներով, ռազմականից սկսած, դիվանագիտականով բարձած, կսկսեր հայության եւ պետության արժեք կանգնած խնդիրները լուծել, այդ ժամանակ կունենայինք աջակիցներ, Ուկրաինան ձեզ օրինակ։ Կունենայինք աջակիցներ, որովհետեւ անպայման, եթե դու կարվում ես ինչ-որ մեկի դեմ, առավել ես որ դա թյուրքական, հա, կողմնա, անպայման կան ուժեր աշխարում, աշխարհակաղակական ուժեր, տարածաշրջանային ուժեր, որոնք նույնպես խնդիր ունեն թյուրքական կողմի հետ եւ քեզ կաջակցեն այս կամ այն չափով։ Ուղիղ, շատ ուղիղ, ոչ այդքան ուղիղ։ Բայց դու փոխանակ դա անես, դու նստածուց ես նստում կամ չգիտեմ ինչ ես անում։ Դիմում ես, որ այն ինչ որ դու պետք է անես, իրենք անեն։ Տենց չի լինում, դա նշանակում է չկայացած։ Մենք 30 տարի գործելով բերեցինք այսօր չկայացած պետության փաստին, հանգամանքին, հանգրվանին։ Ուրիշ տարբերակ չկա։ Պետքա, ասենք մենք ասում ենք, պետությունը, պետականությունը վերականգնել, նոր պետություն ձևավորել, նոր, որը հենվում է հայկական պետության պետությունների եւ պետականության ավանդույթի վրա։ Եւ որը բացարձակ սովետական միության իրավահաջորդը չի։ Նոր պետությունը, որը մենք ազգայնականները ձևավորենք, դա սովետական միության իրավահաջորդը չի լինելու։ Եվ չի կարող լինել, որովհետեւ սովետական միության ժամանակ մենք պետություն չենք ունեցել։ Օրինակ, փոքր ժամանակն արդեն անցել է, ես եթե ցույց կտակ, արդեն ամփոփենք ավարտենք եւ ամփոփենք հետեւյալ կերպ, հա, արգելի հայրենակիցներ, մենք մեր տարբեր մեր այս թվարկումների շարքի ժամանակ տարբեր դրսևորումներում մեր երբ որ իրավիճակը ներկայացնում ենք եւ իրավիճակը ըստ էության բարդ է, ծանր է, շատ ծանր է միգուցե, սրա նպատակը որպեսզի դուք մենք առարեսվենք իրականությանը, այն ինչ որ կա իրականում կա, այլ սուտ հույսեր, կեղծ հույսեր չունենանք։ Բայց ինչքան էլ իրավիճակը ծանր է եւ բարդ է եւ վատ է, իրավիճակը ըստ էության անելանելի չէ։ Եվ այդ լուծում բանաձևն էլ է շատ բարձ եւ մենք էլի բազմիցս նշել ենք։ Դրա ամբողջ լուծման բանաձևը ազգայնական Հայաստանն է։ Ազգայնական Հայաստանի համար կա մի ճանապարհ՝ օտարների սպասարկող վարչակազմերից, համակարգից ազատագրվելն է։ Ազատագրվելը ազատագրական պայքարի ձևաչափով։ Այս միտքը մենք պետք է մարսենք։ Այս միտքը մենք պետք է ընդունենք եւ սանով մենք շարժվենք առաջ։ Այդ ժամանակ ինչ ուզում են արած լինեն, չգիտեմ, Նիկոլ Փաշյանի մտքում ինչ կասնի իրա կամ իրա խունտայանուլի ստորագրի, կամ իրա վարչակազմի, կամ այն մյուսներն ինչեր կասեն, դա կապ չունի։ Երբ որ կլինի իմ, մեր եւ ձեր երազած նպատակ ազգայնական Հայաստանը, մենք այս բոլոր խնդիրները լուծելու ենք։ Բայց մենք պետք է հասկանանք, որ այդ ամենը չլուծելու ճանապարհը Երևանն է։ Մեկնակետը Երևանն է։ Եվ Երևանում պետք է լինեն համարժեք փոփոխությունները։ Իսկ դա հնարավոր է միայն ազատագրական պայքարի ձևաչափով։ Կհանդիպենք հաջորդիվ։